Նայեք, Հայաստանում հնդիկները գալիս են փող են աշխատում, գալի Դուբայում բնակարան են առնում։ Իսկ դու փողերը պահել ես բարձի տակ։ Բարձի մեջից հանի, Վարդանի միջոցով գնի Աբու Դաբիում, չգիտեմ, Դուբայում, Էմիրատներում ցանկացած տեղ, վիլա, բնակարան, հող, ինչ ուզես, անշարժ գույքի հետ կապված, լավ տարբերակով, ու ունեցի ստաբիլ եկամուտ։ Սա հնդիկները լարել են India? Yes. Thank you. Այս տղուն դիմում է իր միջոցով, նա էսի հնդիկ աղը հիմա շեխա դառը, այնքան աշխատել Հայաստանում։ Այնքան տուն առը։ Դա ժողովուրդ վերջն է։ Հա 20% կարա վճարի, չէ՞ բա։ 20%-ը էս բային 20%-ը վճարում է եւ վերջ։ Եվ վերջ, այս 80%-ը բնակարանը ստանալու պահի։ ժողովուրդ հələ տեսեք ինչ տարբերակներ ենք առաջարկում։ Մեկը մեկից գժական։ Այսինքն դուք ունեք Էմիրատներում մարդ, վստահելի մարդ, անունը հեսա Վարդան, այս սիրուն սիմպաթիչնի տղեն բոյ բուսաթով, կանգնացած ձեր կողքը Արաբական Էմիրատներում, որպեսզի դուք գնեք ձեր անշարժ գույքը տակ վարձակալությամբ կամ մի քանի տարիով զբաղվում ենք եւ վարձակալությամբ եւ վերավաճառքով, ամբողջությամբ տան մենեջերով զբաղվում եմ ես։ Всё, ընդամենը Վարդանի ես կնշեմ համարը ունեցեք, զանգահարեք, ունեք, այդ մարդը ունեք, որ կարելի է վստահել, դիմել ու ունենալ անշարժ գույք, ինչու՞ չէ, նաև Էմիրատներում։ Ferrari Park-ի, Warner Brothers-ի, SeaWorld-ի, ապագայի Disneyland-ը, աշխարհի ամենամեծն արինեն։ Սա իր այս բանից, կանալից այս կողմեն են գնում։ Հա։ 5 րոպե հեռու, 10 րոպե հեռու ավտոյով։ Ստեղ ենթադրենք ծախում է բնակարան $350,000, մեկ սենյականոց, ուրիշը 200 մետր ռենկով, այդ նույն գնով ծախում է ստուդիո, ավելի փոքր։ 200 մետր ռենկով ծախում է նույն one bedroom-ը արդեն $450,000։